Մայիսի 15-ը նշվում է որպես ընտանեկի միջազգային օր։ Մակնային առաջին անգամ նշել է 1994 թվականին։ Օժնարի թե մեկ անգամ ևս անդրադառնալու ընտանիքների բարեկեցության ապահովմանն ու ամրապնդմանն ուղված ծրագրերին, առկա մարտահրավերներին։ ՄԱԿ-ի բնակչության հիմնադրամի հայաստանյան գրասենյակի հասարակայնության հետ կապերի համակարգող Մհեր Մանուկյանը նշեց, որ այս տարվա թեման է աշխարհում ժողովրդագրական գործոնների ազդեցությունն ընտանիքների վրա։ Այս ազդեցությունը պետք է մի քանի կետով անդրադառնալ։ Նախ ցնելիությունը, որն ամբողջ աշխարհում անկում է ապրում։ Աշխարհի բնակչության 2/3-ն ապրում է այնպիսի տարածքներում, որտեղ ցնելիության գործակիցը պարզ վերարտադրողական ցուցանիշից 2.1%-ից ցածր է, ասաց Մհեր Մանուկյանը։ Վերջին տարիներին իսկապես նկատելի է, որ 3-ից ավելի երեխա ունեցող ընտանիքների թիվն ավելացել է։ Վերջին 5 տարում շուրջ 40%-ով ավելացել է 5 եւ ավելի երեխա ունեցողների թիվը։ Երևանի գործող երթուղային ցանցը թվայնացվել է եւ գազելով սպասարկվող երթուղիների ուսումնասիրության արդյունքում հայտնաբերվել են կրկնվող գծերի համադրումներ, ինչի արդյունքում ամբողջ շարժակազմը մոդելավորվել է։ Այս մասին Երևանի քաղաքապետարանի գործակարգավարական նիստին հայտնեց տրանսպորտի վարչության պետի պաշտոնակատար Վազգեն Հարությունյանը։ Գործող երթուղային ցանցում 363 շարժակազմով գազելները կփոխարինվեն 143 ավտոբուսներով, սա իր հերթին կբերի երթևեկության թեթևացում, ինչպես նաև շարժակազմի կրճատման արդյունքում կրճատվելու է օրական տվյալ տրանսպորտային միջոցների վազքը, որը ինքնին տնտեսական էֆեկտ է ունենալու շահագործման և սպասարկման ծախսերի վրա, ասաց նա։ Առաջին փոփոխությունները Երևանում կսկսեն երևալ հունիսի 1-ից, մասնավորապես համար 3 և համար 12 միկրոավտոբուսային գազելային երթուղիները կփոխարինվեն 1 ավտոբուսային երթուղիով, իսկ համար 13 երթուղին նույնպես կփոխարինվի ժոնգթոնգ մագնիշի ավտոբուսներով։ Փոփոխությունները տեսանելի կլինեն ամեն 15 օրը 1, մեկնարկը տրվել է հունիսի 1-ին, ավարտը օգոստոսի 15-ին։ Ֆինանսների նախարարության պատվիրակությունը Հայաստանի Հանրապետության ֆինանսների նախարարի տեղակալ Արման Պողոսյանի գլխավորությամբ Լոնդոնում մասնակցել է Անգլիայի և Ուելսի երթվյալ հաշվապահների ինստիտուտի կողմից կազմակերպված փորձի փոխանակման միջոցառումներին։ Միջոցառումների շրջանակներում հանդիպումներ են տեղի ունեցել Անգլիայի և Ուելսի երթվյալ հաշվապահների ինստիտուտի նախագահ Ջուլիա Պենիի, ֆինանսական հաշվետվողականության խորհրդի աուդիտի որակի հսկողության տնօրեն Էնթոնի Բարետի, ինչպես նաև Միացյալ Թագավորության կառավարության ներկայացուցիչների հետ։ Հանդիպումների ընթացքում ներկայացվել են Հայաստանի Հանրապետությունում աուդիտի որակի հսկողության ոլորտում արկազարգացումները, ինչպես նաև քննարկվել են Միացյալ Թագավորության փորձի առանձնահատկությունները Հայաստանի Հանրապետությունում աուդիտի որակի հսկողության արդյունավետ համակարգ ձևավորելու համատեքստում։ Երևանի քաղաքապետարանից հայտնում են, որ մայիսի 11-ին մայրաքաղաքում ծնվել է 59 երեխա։